մտահոգ, ազատատենչ և վճռական հայորդիներ, ես Հայաստանի Հանրապետության պարտաճանաչ քաղաքացի, հայոց շարունակվող ազատամարտի շարքային Սամվել Հարությունյանս իմ պարտքն եմ համարում կրկին ելույթ ունենալ և ձեր ներկայացնել մեր ժամանակների հակահերոս տխրահարճակ լիսկայի վերջին 23 տարիների բազմաթիվ ծանրագույն ոճերների հետ կապված Հայաստանի Հանրապետության բարձրագույն իշխանավորների և իրավական իրավապահ համակարգի ղեկավարների շարունակվող հանցավոր անգործությունը։ Դուք տեղեկացված եք, որ այս 23 տարիների ընթացքում վերջին 100 տարիների մեծագույն ոճրագործներից մեկը լիսկան, նույն ինքը Սուրիկ Խաչատրյանը և նրա բանդան հեղինակել են մի շարք սպանություններ, մահափորձեր, բազմաթիվ քաղաքացիների խոշտանգումներ, պետական և մեր ժողովրդի ունեցվածքի, մեր ազգային հարստության ավելի քան 200 միլիոն դոլարի հասնող կարողություններ, ֆինանսական միջոցներ, բազմաթիվ կեղծիքների հետևանքով հանցագործություն կատարելու համար դեր 72 թվականին դպրոցից հեռացված Սուրիկ Խաչատրյանը նաև ապօրինի ճանապարհով կեղծիքների հիման վրա 90-ական թվականներին ձեռք է բերել միջնակարգ դպրոցի ատեստատ, համալսարանական դիպլոմներ, կառավարության առընթեր պետական կառավարման ակադեմիայի գերազանցության դիպլոմ, Հայաստանի Հանրապետության պետական բազմաթիվ պարգևներ, այդ թվում, ինչպես գիտեք, մայիսի 9-ին Սերժ Սարգսյանի հրամանագրով պատերազմի ընթացքում բազմաթիվ ձախողումների հեղինակ Սուրիկ Խաչատրյանը, որը ինչպես լեգենդար կամանդոսն է ասում, մարտական գործողությունների չի մասնակցել և չի եղել որևէ տեղ, պարգևատրվել է մարտական խաչքանշանով, այն դեպքում, ինչպես հարգարժան գեներալն է վկայում, բազմաթիվ իրական հերոսներ մինչ օրս էլ անտեսված են և գտնում են սոցիալական ծանրագույն կացության մեջ։ Սուրիկ Խաչատրյանը ապօրինի ճանապարհով Երևանի Մայր Բուհի պետական համալսարանի ռեկտորի համահեղինակությամբ հրատարակել է գրքեր, աշխատություններ, ամոթ, 1000 ամոթ, Արամ Սիմոնյան, ինչպես եք կարողանում տրորել, ոտնահարել հայոց Մայր Բուհի ռեկտորի բարձրագույն կոչումը։ Այս ամենից հետո պարզվում է, որ մեր ժամանակների հակահերոս լիսկան դիմել է Երևան քաղաքի Աչափնյակ և Դավթաշեն վարչական շրջանների ընդհանուր իրավացության դատարան, առանձնացրել երկու փաստեր և պահանջ ներկայացրել, որպեսի ինձ
դատարանը համարի զարպարտիչ, ինձ ստիպեն, որ հերքում տան, հերքեմ իմ հայտարությունները, և միաժամանակ պահանջել է ինձնից վերջին 19 տարիներին գործազուրկի վիճակում հայտնված քաղաքացուց իր օգտին բռնագանձել 1.5 միլիոն դրամ։ Ես իմ պարտքն եմ համարում այդ առնչությամբ հանդես գալու հետևյալ հայտարարությամբ։ Այրենակիցներ, հայտարարում եմ, որ հայցվոր Սուրիկ ոչ թե Սուրեն Խաչատրյանի հայցադիմումը ամբողջությամբ տաղտկալի բարբաջանք է, այն ունի ազգօգուտ պայքարից ինձ շեղելու, հանրության ուշադրությունը իր մոգոնած ճղճիմ հարաբերություններին բևեռելու հակագծում իհարկե սին նպատակ։ Ոչ տխրահարճակ լիսկան, ոչ 20-ամյա լռությունից հետո նրան կարևոր չէ ինչի դիմաց, օգնության ճակերտներում շտապած նախկին սիրուհին և զոհը, ոչ էլ ոչ ոք ինչ չեն կարող շեղել վրնազավթված Գորիսը, Սյունիքը, Հայաստանը լիսկաթափելու, ազատ ու անկախ հայրենիք կերտելու 1988 թվականին որդեգրածս ուղուց։ Հայցադիմումում Խաչատրյանը նշել է, որ ես զարպարտել և վիրավորել եմ իր պատիվն ու արժանապատվությունը։ Ով զարմանք, ակնհայտ է, որ ցայսօր նա չի ընկալել և չի կարող ընկալել այդ բարերի իրական իմաստը, արժանիքներ, որոնցից երբեք չի ունեցել։ Ակսիոմատիկ ճշմարտությունը ապացուցելու խնդիր չունեմ, իսկ ճշմարտությունը այն է, որ մեր ժամանակների հակահերոս գողության, չարամիտ խուլիգանությունների, ամուսնացած լինելու և երկու դուստր ունենալու պարագայում կնության վերցնելու նպատակով թուրք աղջիկ արևանգելու, բռնաբարելու համար դատապարտված 1972-ից 87 թվականներին հիմնականում կալանավայրերում անցկացրած Սուրիկ Խաչատրյանը վերջին 23 տարիներին կանաչ ճանապարհ և բարձր պետական պաշտոններ ստանալով Հայաստանի Հանրապետության բարձրագույն իշխանավորների կողմից, կատարել է բազմաթիվ ծանր ոճիրներ, այդ թվում նախկին սիրուհի Արևիկ Միրզոյանի վրա կրակելու, նրան ծանր վիրավորելու, իրենից սպասվող երեխային սպանելու, քաղաքացի Անուշավան Արուշայանի վրա կրակելու, նրան ծանր վիրավորելու մասին զանգվածային լրատվամիջոցներով հրապարակվել են հարյուրավոր հոդվածներ, հայտարարություններ, ելույթներ, բերվել են նրա ոճիրներն ապացուցող աղաղակող փաստեր, որոնցից ոչ մեկը դատարանի վճռով կամ այլ կերպ հիմնավորապես չի հերքվել։ Միայն վերջին 80 օրերին հեռուստաեթերով, այլ զանգվածային լրատվամիջոցներով ունեցածս ավելի քան 20 ելույթներում, հայտարարություններում, հարցազրույցներում հրապարակել եմ լիսկայի և նրա բանդայի կատարած մի քանի տասնյակ ոճիրների մասին ճչացող փաստեր, ապացույցներ, քանիցս պահանջել եմ, որ Հայաստանի իրավապահ համակարգի ղեկավարները վերջակետ դնեն վերջինիս 23-ամյա արտասովոր քրեական ընթացքի նկատմամբ դրսևորած հանցավոր անգործությանը, անհապաղ այդ փաստերի առնչությամբ հարուցեն քրեական գործ, ձերբակալեն ու կալանավորեն նրան։ Սակայն մինչ օրս
ոչ միայն քրեական գործ չի հարուցված, այլև Խաչատրյանը անգամ 2013 թվականի հունիսի 1-ի երեկոյան իր տան դիմաց Ավետիք Բուդաղյանի սահմռկեցուցիչ սպանությունից նրա եղբայր գնդապետ Արտակ Բուդաղյանի մահապորտից հետո մնում է ազատության մեջ, ունեցած պետական եւ այլ պաշտոնները, դրանք եւ մյուս լծակներն օգտագործում է կատարած ոչիրները պարտակելու, դրանց հետքերը թաքցնելու ուղղությամբ։ Անկասկած ճրճացող ցինիզմ է, որ այդքանից հետո Խաչատրյանը իրեն իրավունք է վերապահել հրապարակածս մոտ 50 փաստերից առանձնացնելու ընդամենը երկուսը, դրանցում իր մեղավորությունը հերքելու պահանջով դիմելու դատարան, փորձելով հենվել այն իրողության վրա, որ Արևիկ Միրզոյանի վրա 92 թվականին կրակելու և Անուշաբան Արուշանյանի վրա 96 թվականին կրակելու փաստերի վերաբերյալ հարուցված քրեական գործերը առաջինի դեպքում զին դատախազության, իսկ երկրորդի դեպքում Գորիսի դատախազության կողմից ջրվել, հետո վել հանիրավիկ ասեցվել, ապա կարճվել են, իսկ այդ ծանր հանցանքների համար նա չի ընդարկվել քրեական պատասխանատվության։ Աչափնյակ Վրդովեցուցիչը, որ Երևան քաղաքի Աչափնյակ և Դավիթ Աշեն վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանը, աճապարելով իր վարույթ է ընդունել Լիսկայի հայցադիմումը։ Հայրենակիցներ, Հայաստանում արյունարբու, դահիճ, բռնաբարող, թալանչի, կողոպտիչ, հափշտակիչ, կեղծարար, վնասատու, իշխանության և հայրենիքի զավթիչ, արտագաղթի մեղավոր բարերի միավորման, այդ և այլ արատավոր երևույթների վրա խարստված համակարգը վերից վեր կոչվում է լիսկայություն։ Հրամայական անհրաժեշտությունը մեր ժողովրդին պարտադրված, մեր հայրենիքի ամենամեծ սպառնալիք հանդիսացող բիրտը ռեժիմը, լիսկայությունը օր առաջ նետել հայոց պատմության աղբանոցը։ Մայրաքաղաքի Աչափնյակ և Դավթ Աշեն վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանը հնարավորություն ունի դրսևորելու անաչառ վերաբերմունք, արդար վճռով ամբողջությամբ մերժելու Լիսկայի ապօրինի պահանջները և իր կարևոր ավանդն ունենալու հայոց հասունացող սրբազան պայքարում։